Փորձեմ հակիրճ եւ առանց տերմինաբանության բացատրել ինչ է կատարվում հիմա ազգային ժողովում։ Ինչ է ուզում լուսավոր Հայաստանը։ Ուզում է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը լինի իրավական պետություն։ Այն է, լինի իրավունքի գերակայություն, չխախտվեն օրենքներ, չխախտվի սահմանադրություն։ Ինչ է անում Իմքայլը խմբակցությունը։ Փորձում է փոխել սահմանադրությունը։ Սովորաբար ինչպես են փոխվում սահմանադրությունները։ Ստեղծում են հանձնաժողով մասնագիտական, կազմում են ինչ-որ տեքստ, հետո սկսում են դրա քննարկումները մասնագիտական հանրույթի հետ, միջազգային փորձագետների հետ։ Հետո գալիս է ազգային ժողով, ընդունվում է առաջին ընթերցումը, գնում է սահմանադրական դատարան, հետ է գալիս, հավաստում է, որ դա սահմանադրական է, այսինքն տվյալ դրույթների փոփոխությունը չի հակասում սահմանադրության մեջ արդեն իսկ եղած որևէ դրույթների, որովհետև հակառակ դեպքում մենք արդեն կունենանք իրոք ճգնաժամ։ Ու հետո, եթե երկրորդ ընթերցմամբ ազգային ժողովը չի ընդունում սահմանադրությունը, ազգային ժողովը կարող է քվեարկել այն հանրաքվեի դնելու մասին։ Ու եթե այս պրոցեսը կարելի է շրջանցել որևէ մեկնաբանությամբ, կարծես թե մնալով օրենքի տարին համապատասխան, ապա այդ շրջանցելը միանշանակ հակասում է օրենքի և սահմանադրության ոգուն։ Եվ հիմա փաստացի արվում է այն, ինչում մեր գործընկերները մեղադրում են Հրայր Թովմասյանին, որ նա պահպանելով օրենքի տարը խախտել է օրենքի և սահմանադրության ոգին։ Եվ այստեղ մենք համաձայն ենք։ Եվ այդպես չի կարելի անել։ Եվ այդպես չի կարելի անել որևէ մեկին։ Եթե մենք սահմանադրության փոփոխման ընթացակարգից դուրս ենք հանում սահմանադրական դատարանին, մենք հայտնվում ենք մի իրավիճակում, երբ ազգային ժողովի մեծամասնության բերած նախագիծը կարող է միանգամից գնալ հանրաքվեի առանց ստուգվելու դրա սահմանադրականությունը։ Եվ նույն հաջողությամբ, օրինակ, մեր գործընկերները կարող էին վերել, որ ենթադրենք, սահմանադրությամբ սահմանված է ամեն ոք ունի կյանքի իրավունք։ Օրինակ, բերում են դա փոխելու։ Ենթադրաբար, բոլոր սևերը, որի ցուցակը հաստատում է ՀՀ վարչապետը, ենթակա են ոչնչացման։ Կարող են։ Այս ընթացակարգով կարող են։ Եվ հարգելի գործընկերներ, այս պարագայում, եթե սահմանդրական դատանին հանում ենք դուրս, չկա որևէ օղակ, չկա որևէ մարմին, որը կարող է հետ պահել այս գործընթացից։ Չկա որևէ մարմին, որը կարող է փոխզսպել այս պարագայում սահմանադրության նման հակասահմանադրական փոփոխությունները։ Եվ սրա մասին ենք մենք խոսում։ Մենք խոսում ենք, որ իրավական երկիր չի կարելի կառուցել օրենքների խախտմամբ և սահմանադրության ոտնահարմամբ։ Եվ հենց սրանով են հենց հիմա զբաղված մեր գործընկերները, հարգելի քաղաքացիներ։